Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից գտիկ շոուն է, այսօրվա թեման գործ, աշխատանք սենց, մի խոսքով սենց իրավիճակներ, մի խոսքով գնացինք առաջ. Արա Թոմասի կարա, պերերի վտուտը մարա, ինչ ես բերե պերերի, բենո ջանքո արցնելու վրա ասեմ աղպերս, միատ սարձելքա երկու ատե խաշած ձուկուտ ես. Դու կերապը չեմ ուզում, այդ չեզի բամբա բերել եմ որ ուտեմ այդ դեպին. Արա ես որ տեցի յանով է կամարա, այդ ինչ ողբատ տեղա աղպեր, խիրապը, արա դե ես մի թևին ոնց որ արան կդրել ձմերուկ են ծախում, են մի թևին էլ արդեն կդրած պադրաստիա ծախվում։ Եսի, ուղայքի ատամնա բուժարանի գովազդա։ Մա չէ, ես են չի ինչ մտացում ես, եսի ուղայքի տղամարդը գնդակը խաղում։ Հաղորդման հովանավորն է, շուրթերի, կրսքերի և հետույքի անվճար պարթամացում, մեղբաբույց վագո։ Խոսքեր չկան, հիանալի դիզայն։ Ամեն մեկի իրա դարդով բերելա պչելու։ Ասումա գեղեցկության մրցույթի մասնակիցներն այսօր ծանոթացան ժյուրիի անդամների հետ։ Ասումա ուշադրություն, Playboy ընկերությունը աշխատանքի է հրավիրում իմպոտենտների պորնոֆիլմերում բացասական կերպար խաղալու համար։ Այդպես օրինակ մեկ հարց տամ ախպեր, ինչ նմանություն կա օրինակ գինեկոլոգի ու էքսկուրսավարի մեջ։ Ինչ իմանամ ախպեր, երկուսն էլ աշխատում են ընդ որտե մնացածը հանգստանում են։ Լատինատար գրելու հետևանքը, սեխի գրել են սեքս։ Մեկ ուզում է գնա անգերուհու ծնունդին, ասմա միատ շորի կարնեմ տանեմ էլի, մտնում է շորերի խանութ ոպշում, նայմ այս շորը նայմ, կլնի վրեն, չիլնի վրեն, կլնի վրեն, չիլնի վրեն, կլնի վրեն, չիլնի վրեն, մեկ էլ ես վաճարողը գժված գալիս ասմա, կլնի վրեն, կլնի վրեն, չիլնի վրեն, խերրիս վրեն։ Երկու ունգեր որոշում են իրանց ուղտերով, անապատով եկատեղ էթ, հան, դե ասում է պոլնի ջուր խմցնենք, որ իրանց պաշարը հավաք են էլի։ Արա ես մի ուղտը պոլնի ջուր ա խմում, են մի ուղտը վապշե ջուր չի խմում, արա դե ասում են ճամփա էթանք, էսի վարի այդ հալու, պատի ջուր խմցնենք մի ձև։ Ես ընգերն ասում արա հնար չկա, ասում են շլանգը բեր, կոխենք որը, ասում ես ստիս գլուխը կոխեմ ջրի մեջ, դու էլ էտ շլանգիս մի անգամից քաշի, ասում այնքան քաշենք մինչև էսի ջուր լցվի էլի սապատների մեջ։ Արա էսի գլուխը կոխում ասրա ջրի մեջ, են ընգերը շլանգով ոպշում քաշում, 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 մեկ էլ ասում վալո թո պերիկը արդեն ավազ ա գալի։ Մեկը անապատով ուխտով գալուց ալնում, վերջ ես ուխտը չի էթում, որ չի էթում, չգիտի ինչ անի, մեկ է գալի բոքսերի առաստվում էլի ու ուխտի բոքսեր են դրած ալնում, գալիս ես ուխտին քաշումը յամի վրա կայնում, ասում ես ուխտը չի էթում էլի ինչ անեմ, ես ուստեն աշակերտին ասում հլը հելի տես ես ուխտին ինչ ես անում որ էթա, ես աշակերտ երկու հատ քյարփինջ վեկալում է խփում այս ուխտի ձմերին, ես ուխտը ծոցոցրած էթում է, մեկ էլ ասում դու գյադա փողը վերցիր, ասում չէ մորցը, ասում հլը հելի յամին։ Արա մեկը ոպշում մտնում է սպորտ զալ, բրոզի պարապելու, արա տենում են ես թույն պծեղ ենք է ոպշում սպորտ զալում, լրվում եմ, որնում են չի մարա եք ես սրանց որներին են այն, մեկ էլ ես սպորտ զալի մենեջերը գալի ասում եմ, չեմ ջոգում տղա ջան, եկ էլ ես պարապես, թե պարապես եկ էլ ես։ Արա մետ դարմ այդ գյադայի ալնում, անուն է գագո, ոպշում ես եթում մտնում մի հատ տեղ, որ պտի աշխատի, արա դարմ այդ գյադայի ալնում, սաղոր է շեֆը գալի սրա վրա խոսում, սաղոր գալի կլրտում, սաղոր գալի կֆրտում թողում եթում, վերջը երկու ունգեջ ոպշում կայնած խոսում են իրար հետ, մեկ էլ ես մեկը մեկին կատակով ասում, ապե գագո ինչ ես քունի, մեկը ֆրում ասում, չէ ապե գագո ես գորշուն ես, մխի, գագոյին շեֆն ա քունում։ Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։